Բարձր սարգելի հայրենակիցներ, ուզում եմ թարմ տեղեկատվություն տրամադրել կորոնավիրուսային, նոր կորոնավիրուսային վարակով պայմանավորված իրավիճակի վերաբերյալ Հայաստանի Հանրապետությունում, ինչպես նաև մի քանի կոչ անել դրա կանխարգելման ուղղությամբ. Առաջի տեղեկատվությունը, որ ուզում եմ կիսել ձեր հետ, դա հետևյալի մասին է, ուրեմն մեկուսացված անձան շրջանակից, որոնք մեկուսացվել էին շփում ունենալու պատճառով մի հաստատված պացիենտի հետ, խոսքը Էջմիածնի պացիենտի մասին է, երկու դրական հաստատված տեստ ունենք, այսինքն այն անձին, որոնք որ մեկուսացվել էին, ունենալով գանգատներ տեղափոխվել են ինֆեկցիոն հիվանդանոց եւ նրանցից երկուսի մոտ կորոնավիրուսը դրական է ցույց տվել։ Այս պահին իրանք իրենց լավ են զգում, հատուկ գանգատներ չունեն եւ սա արդեն կարծես թե դարձել է մի ախտանիշ, երբ որ ջերմությունը բարձանում է, բայց դեռ նորից իջնում է, այսինքն ինչ-որ ժամանակ հետո նրանց ընտանիքները արդեն մեկուսացված են, ինչպես նաև հիմա պարզվում է, թե արդյոք այլ մեկուսացման կարիք ունեցող անձին կան թե չէ։ Դեպաբար կարող ենք ասել, որ այս պահին մենք ունենք 8 հաստատված դեպք, որոնցից 5-ը նույն խմբից են, դա իհարկե վատ է, բայց համաճարակաբանական առումով դա ավելի լավ է, քան 8 անկախ դեպք ունենալը, և հետևաբար կարող ենք փաստել, որ սրանք 4 անկախ դեպքեր են եւ ոչ թե 8։ Հաջորդ նորությունը, որը երևի գիտեք, բայց ուզում եմ ասել, որ արդեն վերցրել ենք այն 31 մեր քաղաքացիների տեստերը, որոնք որ մարտի 1-ից էին գտնվում մեկուսացման մեջ, որպիսի հետազոտենք եւ դրական լինելու դեպքում, այսինքն բացական այս դեպքում լինելու դեպքում նրանց պարզապես ուղեկցենք իրենց մշտական բնակության վայր եւ այլևս նրանց չանհանգստացնենք, շնորհակալություն նրանց հայտնելով, պատասխանները կլինեն երեկոյան եւ ես կրկին հանրությանը կթարմացնեմ այդ տեղեկատվության մասով եւ վերջում ուզում եմ անդրադառնալ այսօր ընդունված որոշումներին եւ մի քանի կոչ անել բոլորին, որի կապակցությամբ խնդրեմ շատ ուշադրի լինել եւ հետեւել այդ կոչերին, չնայած որ բազմիցս արել ենք, ուելի կշարունակենք անել։ Առաջին, ինչպես գիտեք, ուսումնական բոլոր հաստատությունների դասերը դադարացվել են 1 շաբաթով եւ նաեւ միանգամից ասեմ, որ որոշումները ընդունվում են իրավիճակին համահունչ եւ եթե անհրաժեշտություն լինի այլ որոշում ընդունելու, այդ որոշումները կընդունվեն ըստ հավուր պատշաճի ժամանակին եւ ձեզ դրա մասին կտեղեկացնենք։ Սակայն կա նաեւ մեր սեփական պատասխանատվության բաղադրիչը այս բոլոր այս պատմության մեջ, այս հիվանդության դեմ պայքարի գործում, եւ առանց որի մենք չենք կարող հաղթահարել։ Վարչապետն դրա մասին խոսեց, ես էլ եմ ուզում խոսել, սոցիալական պատասխանատվության մասին է, մեր եւ մեր հարազատների եւ ընդհանրապես հանրության առողջության նկատմամբ։ Երբ որ մենք լինելով ռիսկի խմբում կամ եկած լինելով ռիսկային երկրից չենք թաքցնում, հակառակը տեղեկացնում ենք համապատասխան մարմիններին, առողջապահության նախարարությանը, տեղամասային պոլիկլինիկային կամ հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնին սիմպտոմների մասին և մեր թեժ գծերը ինտենսիվ աշխատում են, զանգեր ընդունում և ուղղորդում են պացիենտներին համապատասխան բժշկական հաստատություններ ստուգման։ Երկրորդը, հնարավորինս սահմանափակելն է շփումները մոտակա ժամանակաշրջանում այլ մարդկանց հետ։ Դա իհարկե չի նշանակում, որ մենք մեր առօրյայում չենք շփվելու ընդհանրապես մարդկանց հետ, բայց դա անելու ենք միայն կենսական անհրաժեշտության դեպքում, նույնը վերաբերում է հանրային տարբեր միջոցառումներին մասնակցելուն, խմբակային հատկապես, երբ որ հնարավոր է մարդկային կուտակումներ, փակ տարածքներում երկար գտնվելու մասին է նաև խոսքը։ Մարդկանց միջև շփում կազմակերպելուց մինիմալ հեռավորության պահպանելու մասին է խոսքը, որովհետև գիտենք, որ վիրուսը երկար չի կարող ճամփորդել օդում, այլ վարակը տեղի ունեն շատ սերտ շփման ժամանակ, հատկապես
բերանի քթի խորոչի արտադրությունը դուրս գալու միջոցով, հետո դրանք հայտնվելով ձեռքերի մեջ, ձեռքերի փոխանցման, ձեռքերով փոխանցման միջոցով, եւ ես կոչ եմ անում ժամանակավոր խուսափել ձեռքով բարևելուց, գրկախառնվելուց եւ ընդհանրապես պահել այսպես կոչված սոցիալական հեռավորություն մարդկանց միջև, դա թույլ է տալու, եթե նույնիսկ որևէ մեկի մոտ կա վարակ, իդեպ դա թույլ է տալու կանխարգելել բոլոր շնչառական վարակները, անկախ նրանից դա կորոնավիրուս է թե չէ, թույլ է տալու կոտրել շղթաները փոխանցման, որոնք որ հնարավոր է լինեն, բայց դեռևս հայտնաբերված չլինեն. Արդեն ասացի, խորհուրդ եմ տալիս մասսայական միջոցառումների չմասնակցել. Այդ թվում կոչ եմ անում այն մեր քաղաքացիներին, որոնք ունեին պլանավորած անձնական բնույթի մասսայական միջոցառումներ, չեմ ուզում հատուկ նշել հարսանիքներ, կնունքի արարողություններ կամ այլ միջոցառումներ, որոնք որ առիթներ ունեն նշելու, կոչ եմ անում մոտակա ժամանակներս մի քանի շաբաթով առնվազն հետաձգել կամ դրանք անել ավելի սեղ շրջանակով և պահպանելով այն տարածությունը, որ մենք խորհուրդ ենք տալիս, այսինքն փակ տարածներում քիչ գտնվելով, կարճատև ավելի կամ օդափոխելով այդ տարածները և ավելի քիչ մարդկանցով։ Նաև այն միջոցառումներին, որոնք որ անխուսափելիորեն պետք է դուք մասնակցեք, խնդրում եմ այդ խորհուրդներին հետևեք և թե անձնապես և թե կոչ արեք մնացած բոլորին այդ բոլոր խորհուրդներին հետևել, դրանք պարատեսակ միջոցառումներ կարող են, որ պարզապես դուք պարտավորված եք մասնակցել և չեք կարող չմասնակցել, առնվազն պահպանեք մեր նշված կանոնները նման միջոցառումների մասնակցելուց։ Խուսափեք ձեռքով դիպչել ձեր քթին, բերանին կամ աչքերին, պարբերաբար օրվա մեջ բազմաթիվ անգամ լվացեք ձեր ձեռքերը օճառով և երկար ժամանակով ջրի տակ պահելով, դրա հնարավորություն չլինելու դեպքում փորձեք ախտահանել սպիրտային հիմքով ախտահանիչներով ձեռքերը։ Եվ մի հատուկ խորհուրդ ունեմ մեր տարեց հայրենակիցների և քրոնիկական հիվանդություններով քաղաքացիների համար, խնդրում եմ նրանց առավելագույնս սահմանափակել շփումները, հնարավորության դեպքում կամ մնալ տանը կամ կոնտակտները քչացնել այլ անձանց հետ, որովհետև ինչպես գիտեք, նրանք ամենախոցելի խավն են ընդհանրապես ուշնչական հիվանդությունների համար, գրիպի համար, նույնը նաև կորոնավիրուսի դեպքում է, և նրանք մենք բոլորս պետք է, և իրենք իրենց համար և մենք բոլորս պետք է պատասխանատվություն ունենանք պաշտպանելու մեր նման ավելի խոցելի քաղաքացիներին, անցնենք այսպես ասել խնայողական և քիչ շփվելու ռեժիմի որոշ ժամանակով, որտեղ դա է լինելու հիմնական գործիքը չաշված այն մնացած պետության կողմից իրականացվող միջոցառումները պայքարելու այս հիվանդության տարածման դեմ և կոտրելու այդ տարածման շղթաները։ Մեր խնդիրը հիմա տարածման շղթաները կոտրելն է, եթե այդպիսի կան։ Մենք մեր միջոցառումների շրջանակներում իհարկե պրոակտիվ դրանք փորձում ենք հայտնաբերել այն հաստատված դեպքերի համար, որոնք ունենք, և առանցանցիկ, այսինքն ավելի շուտ հայտնաբերել, քան նրանք տեղիք ունենան, սակայն պատասխանատվությունը յուրաքանչյուրինս է այդ շղթաները կոտրելու, նույնիսկ չերևացող շղթաները կոտրելու հարցում, և նորից եմ կրկնում, դա վերաբերում է բոլոր սուր շնչառական վարակներով հիվանդություններին։ Այսօր այսքանը, նորից եմ կրկնում, ունենք այս պահին 8 հաստատված դեպք, որից 2-ը վերջ քիչ առաջ են հաստատվել, և նույն շրջանակից են, ինչ նախկին 3 դեպքը, առաջնակի պացիենտով և նրանից վարակված փաստորեն 4 անձով, հետևաբար դրանք մի դեպք կարող ենք համարել համաճարակաբանական տեսանկյունից, և ևս 3 դեպք, որից մեկի մասին գիտեիք մարտի 1-ից, և մյուս 2-ի մասն էլ հայտնել ենք 2 օր առաջ։ Այսքանը, երեկոյան նաև տեղեկացնեմ 31 մեկուսացված անձանց տեստերի արդյունքների և արդյունքների մասին և նրանց տուն ճանապարհելու մասին։ Շնորհակալություն, լավ եղեք, հետևեք մեր խորհուրդներին և պաշտոնական լրահոսին։ Ցտեսություն։